այդ ամենը եղել է նենց, ոնց որ եղել է, այսօր որ Սասուն Միքայելյան ասում էր, որ Վազգենը ողջ լիներ Արցախը այս վիճակին չէր լինի։ Այո, Վազգենի ընկերները, ովքեր ողջ էին, պահում էին Արցախը, եկաք այդ մարդկանց մերժեցիք, եկաք Արցախը հանձնեցիք, հիմա էլ հոխորտում եք Եռաբլուրներում ու մնացած տեղերում, որ Վազգենը ողջ լիներ, Արցախը այսօրին չէր լինի, որ Վազգենը ողջ լիներ, մի հատ մեծ այսենց գնդով կթքեր այդ խոսքերը ասողի ճակատին ու ինքը չէր կարողանա թուքը կուլ տար ու սիրտը կկանգներ։ Այ Վազգենը որ ողջ չի, դրա համար էլ դուք կարող եք մեկ կանգնեք հրապարակներից Նիկոլ Փաշինյանին աջակցելու համար, ասել ես հեղափոխությունը Արցախի ազատագրական պայքարից ավելի կարևոր էր, հետո պատերազմի վաղ լինելով կռված տղա գնալ ինքդ քեզ ոտից կրակել, հետ գալ որ չսատկես, հիմա էլ Վազգենի անունները տալ։ Այո, իհարկե, որ Վազգենը ու մնացած այն մարդիկ ողջ լինեին, նախկին իշխան